Mire, apa? Meg, szkszek. Բարև ձեզ։ Կներեք այնակ։ Ելուն գալիս եմ աշխարհագրական համայնքական բնապահպանական ճակատի համար։ Բարոն գալիս եք, ասեք, ազատ գետի խնդիրը, որը որ գառնիցների համար պատճառ հատեցացան ողոքի ակցիա կազմակերպել։ Ուրեմն դերևս 2 տարի առաջ մեր կառավարությունը համաշխարհային բանկի բարտավորման միջոցով սկսել է ողոքման համակարգի բարելավման ծրագիր։ Դրա ծրագրից մի մասը, որը որ անցկացվել է հենց ազատ գետի տարածքում, հենց Կարմիր համայնքի տարածքում, նախատեսվում է ուրեմն գետից վերցնել բավականին մեծ քանակությամբ ջուր և 27 կիլոմետր երկարությամբ խողովակով տեղափոխել Արտաշատի տարածաշրջան, այնտեղի 12 գյուղերը որոնելու նպատակով։ Խնդիրն անում է հենց այդ ծրագրի սկզբնական փուլում Կարմիր գյուղի բնակիչները միանշանակ դեմ դուրս եկան այդ ծրագրին, և նրանք հիմնավորված ներկայացին նաև ինչու են դեմ։ Ես բոլոր մանրամասներին չեմ ասի ինչ պատճառներով դեմ, այլ կասեմ մեկ գլխավոր պատճառներից մեկը։ Ըստ էության ազատ գետից կան բազմաթիվ հերթագոզումներ, տվյալ պայմանի մեծ քանակությամբ ջուր է վերցնում ազատ գետից տարբեր նպատակներով, հիմնականում խմելու ջրի օգտագործման և ողորմման նպատակներով։ Երբ որ գյուղացիները և նաև բնապահպանները պնդում էին, որ ազատ գետում չկա այդքան ջուր, որպեսզի այդ ծրագրի համար բավականացնի, նրանք հիմնավորում են դրանք հետևյալ ցուցանիշները, որ արդեն վերևից վերցնում են մեծ քանակությամբ խմելու ջրի համար, նաև վերցնում ողորմման համար, տարբեր համայնքների, նաև Կարմիր համայնքի համար։ Եվ այդ ջրաքանակները, որ հաշվում ես, պարզվում է, որ ամառվա ամիսներին, երբ որ ծրագրով նախատեսված է վերցնել մոտավորապես 950 լիտր վայրկյան ջուր, ասենք հունիս, օգոստոս, սեպտեմբեր ամիսներին, մենք ըստ էության տեսնում ենք, որ եթե գետում էլ փոխնվի այն քանակության ջուրը, որ անհրաժեշտ է գետի նորմալ էկոլոգական վիճակը պահպանելու համար, ստացվում է, որ այդքան ջուր գետում ուղղակի չի լինի։ Այդքան ջուր գետում չլինելու պատճառով և գառնիցները, և մենք համոզված ենք, որ այդ ծրագիր ուղղակի հնարավոր չի իրականացվի։ Այսինքն եթե նույնիսկ իրականացվի, այդ դեպքում ուրեմն կամ պետք է վնաս հասցնի գետի էկոլոգիական համակարգին, կամ այլ համայնքների ոռոգման խնդիր կառաջանա, քանի որ չի բավականացնի այդ համակարգին։ Նաև պարզվեց, որ Կարմիր համայնքի տարածքում բնակիչների բազմաթիվ խոսակցությունների արդյունքում պարզվեց, որ մոտավորապես 700 հեկտար այգիներ վերջին 10 տարում չորացել է հենց ոռոգման ջրի պակասի պատճառով։ Այսինքն մի համայնք չունենալով ոռոգման ջուր, ինքը այդ համայնքի տարածքի խնդիրները չի լուծվում, այլ լուծվում է այլ համայնքի տարածքների խնդիրը։ Բացի դրանից կարևոր էր նաև, որ համաշխարհային բանկը ֆինանսավորելով այս ծրագիրը, ինքը հաշվի չի առել, թե արդյոք այդ ծրագիրը չի ունենա էկոլոգիական խնդիրներ, նաև սոցիալական խնդիրներ տարբեր համայնքների միջև, որը մենք ակնառու տեսնում ենք, քանի որ Կարմիրցիներն արդեն 4-5 անգամ փակել են այդ միջպետական ճանապարհը և իրենց բողոք են արտադրել, քանի որ այլ եղանակ չունեն իրենց կարծիքը հասնելու համապատասխան մարմիններին։ Իսկ ինչ վերաբերում է ոռոգող համայնքների համայնքներին, այդ 12 համայնքի, որ Արտաշատի տարածքում պետք է ոռոգվեն, ուրեմն մեր ուսումնասիրությունները, լրատվամիջոցներում բազմաթիվ հրապարակումները, նաև բնակիչների ասած տեղեկություններով համոզվում են, որ այդ հողատարածքների գերակշիռ մեծամասնությունը պատկանում է ներկայիս վարչապետի կամ իր ընտանիքի անդամներին, այսինքն համաշխարհային բանկի վարկի գումարներով նաև մենք կոնկրետ մարդկանց կամ մարդկանց խմբի շարերն ենք այսպես ասած սպասարկում, ինչը համաշխարհային բանկի ուրեմն չափանիշներին ըստ էության չի համապատասխանում և ընդհակառակը հակառակ է նրա չափանիշներին, և ակնհայտ է սոցիալական լուրջ բախում տարբեր համայնքների միջև, մի համայնք ունի ոռոգման խնդիր, հարցը չի լուծված, բայց ուզում են լուծել այլ համայնքների խնդիրները, դրա շնորհիվ էս է հիմնական խնդիրը։ Իսկ ինչ պատասխան է ստացել գառնիցները? Գառնիցները ուրեմն, ես ասեմ, այս վերջի 3 տարում բազմաթիվ նամակներ են գրել, նույնիսկ մինչև նախագահի ծրագրությունը նամակ են գրել, որ իրենք դեմ են այդ ծրագրին, հիմա այս վերջի ակցիայի արդյունքում ուղղակի դատարացվեց սկսված շինարարությունը, մինչև նորից ինչ-որ քննարկումներ իրականացնելը։ Իրենց պահանջը միանշանակ է, ուրեմն շինարարություն չպետք է լինի, այդ ծրագիրը պետք է չեղյալ համարվի և չպետք է շարունակվի։ Շնորհակալություն։